Մեր երկրում շաբաթ առ շաբաթ արձանագրում են կոթի ջերմաստիճանի բարձրացում, հասկանում ենք, որ առաջիկայում էլ ավելի շոգ է լինելու։ Եվ ահա, թե ինչ սպասենք հենց առաջիկա ժամերին և վաղը, տեղյակ է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը, բարի երեկո։ Բարի երեկո, հարգելի Դավիթ, օդի ջերմաստիճանը վերջին օրերին նկատելի փոփոխության չի ենթարկվել և առաջիկա օրը նույնպես կպահպանվի արդեն ձևավորված ջերմային ֆոնը։ Որոշ վայրերում ցերեկային ժամերին առավելագույն ջերմաստիճանը ստվերում կլինի 30-ից 31 աստիճան տաքություն։ Իսկ զգալի շոգը կմեղմի օրվա ընթացքում դիտվող կարճատև անձրևը և ամպրոպը, նաև սպասվում է քամուշ գնացում մինչև 25 մետր վայրկյան արագությամբ։ Այժմ տեսնենք, թե ինչպիսին են ջերմաստիճանները մեր հանրապետության տարածքում։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում մոտի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 8, ցերեկային ժամերին առավելագույնը 25 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջանների մոտի ջերմաստիճանը գիշերային ժամերին նվազագույնը կլինի 8, ցերեկային ժամերին առավելագույնը 25 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 17, ցերեկային ժամերին մինչև 31 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջանների մոտի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 15, ցերեկային ժամերին 32 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում մոտի նվազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 10, ցերեկային ժամերին առավելագույնը 26 աստիճան տաքություն։ Դավոշում գիշերը 14, ցերեկային ժամերին մինչև 30 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի նախալեռնային շրջանների մոտի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 10, ցերեկային ժամերին 26, Սյունիքի հովիտներում գիշերը 15, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես օրվա ընթացում կպահպանվի կարճատև տեղումների հավանականությունը, գիշերը սպասվում է 15, ցերեկային ժամերին առավելագույնը 30 աստիճան տաքություն։ Ջավախքում գործող ցիկլոնային դաշտը առայժմ չի նահանջում, առաջիկա օրվա ընթացքում այստեղ սպասվում է թույլ անձրև, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի, գիշերը սպասվում է 18, ցերեկային ժամերին առավելագույնը 27 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանի առանձին հատվածներում նույնպես օրվա երկրորդ կեսին հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, չի բացառվում նաև քամուշ գնացումը մինչև 20 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 17, ցերեկային ժամերին առավելագույնը ստվերում մինչև 31 աստիճան տաքություն։ Ահա այսքանն էլ եղանակային կանխատեսումների մասին։ Այսպիսի տեղեկատվությունն էլ մեզ փոխանցեց Արմինե Գասպարյանը, երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք նաև Երկիր Մեդիա AM կայքից, մեր Facebook-յան էջից և Telegram-ի մեր լրահոսից։ Ես Դավիթ Աղաբեկյանն եմ, առայժմ։